Այսօրվա միջոցառում այդպես է օգտվելով առիթից, որ ոչ աշխատանքային օր է, հենց առավոտյան որոշեցինք պարոն Պապիկյանի հետ մեր շտաբներով անցնենք, տեսնենք, ծանոթանանք, խոսենք, երկու բառ փոխանակենք։ Ես նախ էլի ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորիդ, որ այսպես ամուր կանգնած եք, որովհետև գիտեմ, թե ընթացքում ինչպիսի չարչարանքների եւ փորձությունների միջով եք անցել, որովհետև այն նեգատիվը եւ այն աղբը, որ ուղղված է այս կառավարությանը, դա ամենօրյա շփումներում հաստատ դուք որպես համակիր, որպես կուսակցական, որպես քաղաքացի ձեր վրա զգացել եք եւ այն, որ դուք այս ամեն ինչի միջով անցել եք եւ կանգուն եք մնացել, շատ բանի մասին է վկայում եւ ես ուզում եմ ձեզ դրա համար շնորհակալություն հայտնեմ, բայց նաեւ ուզում եմ հետեւյալը ասեմ, որ նույնիսկ ամենածանր պահերին ես գիտեմ, որ դուք ներսում իմացել եք, նույնիսկ եթե պահին ինչ-որ տեղեկատվություն չեք ունեցել, նույնիսկ եթե բանավեճի մեջ փաստարկ չեք ունեցել, դուք իմացել եք, որ այսօր Հայաստանում կա մի կառավարություն, որը չի գնա սեփական երկրի շահերի դեմ, որը այո, շատ փորձություններ, դաժան ըստ էության մենք որ նայում ենք, մեկ-մեկ քննարկում ենք, ասում ենք, մարդ պետք է բան ունենա, էլի, ճակատագիր ունենա, բախտ ունենա, պիտի հենց այս ժամանակաշրջանում, հենց այս աշխարհաքաղաքական միջավայրում, հենց այս պայմաններում ստանձնել Հայաստանի Հանրապետության կառավարման ղեկը եւ ինչ որ հիմա գիտեք ինչ, շատ հետաքրքիր բան կա, իրականում բանավեճ կա, որ ոմանք փորձում են ցույց տալ, որ այդ մենք ենք այդ ամեն ինչը ստեղծել, բայց իրականությունն է նա, որ այդ մենք եկել ենք եւ իշխանությունը ստանձնել ենք այն եզրագծին, որտեղ այդ ամեն ինչը արդեն սկսվել էր եւ թափանիվը պտտվում էր։ Եվ էլի ասում եմ, սա ոչ թե բանա մեկնաբանություն է, էլի եկեք գնանք վերադառնանք 2018 թիվ, տեսնենք ինչ էր հայտարարում Սերժ Սարգսյանը որպես վարչապետի տեխնացու ազգային ժողովի ամբիոնից։ Հա մեզ ասում են ձախողել են բանակցային գործընթացը։ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանն ասում էր բանակցային գործընթացը կանգնած է եւ բան չի ներշնչում, լավատեսություն չի ներշնչում, որովհետեւ Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Հիմա դուք բանակցային գործընթացը բերել հասրել եք մի կետի, որտեղ քաջալերել եւ ոգևորել եք Ադրբեջանի, ունենալ անիրատեսական եւ անընդունելի պահանջներ բանակցային գործընթացում։ Եվ սա ասելով եկել եք մեզ ասում եք նոր կառավարությունը բանակցային գործընթացը ձախողեց։ Հետևաբար ձեզ ասածը այն է, որ մենք պետք է ընդունեինք Ադրբեջանի անընդունելի պահանջները։ Իսկ որոնք էին այդ անընդունելի պահանջները, էլի այս թեմայով գնացի, բայց հեսա կանդրադառնամ Դավթաշենում խոստացածս թեմային։ Որոնք էին այդ անընդունելի պահանջները։ Սերժ Սարգսյանը ինքն է ասել, որ մենք ասում էինք 16 թվականի արդեն այնքան մեջբերել եմ այդ հարցազրույցները, ամսաթվերն եմ անգիր հիշում։ 16 թվականի, թե 17 թվականի նոյեմբերի 16-ին, թե էական չի լավ։ Ասում եմ մենք, ասում ենք 7 շրջանները տալիս ենք, դուրս ենք գալիս, բայց Ադրբեջանը ամեն անգամ դնում էր նորանոր պահանջներ։ Այսինքն բանակցային գործընթացը բերել եք այն կետին, փոխանցել եք նոր կառավարությանը, որտեղ հայկական կողմի դիրքորոշումն է, որ 7 շրջանը տալիս ենք Ադրբեջանն ասում է, չէ, չեմ ուզում 7 շրջաններ, ավելին պետք է տաս։ Գալիս են ասում են բանակցությունները ձախողեց։ Այսինքն տրամաբանություն պետք է ունենեք, թե չէ։ Հետո ասում են պատերազմ սկսեց, պատերազմ հրահարեց։ Սերժ Սարգսյանը 2017 թվականի էլի որպես վարչապետի տեխնացու հանդես գալով ազգային ժողովի ամբիոնից ասում է, այլևս շատ երկար ժամանակ չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը ուխտադրոշի վերջը ռազմական ճանապարհով չի լուծի հարցը։
ինքը արձանագրում է բանակցային գործընթացի ձախողումը եւ պատերազմի մեկնարկը, որ 2016 թվականի նստեյության մեկնարկել էր։ Մեզ մեղադրում են բանակցային գործընթացը ձախողելու, պատերազմ սկսելու մեջ։ Եվ ես նկատի ունեմ հետեւյալն է, այսօր Դավթաշենում ստեղծված հանդիպման ժամանակ ասում են նաև ընտրությունների մասին է պետք խոսալ։ Այսօր ասում են բան, հայտարարություններ են անում շատ ուժեղ, շատ այնքան ժողովուրդ, այնքան խորացեք հլարվող, գիտեք ինչ, ես մեր հանրությանը բոլորի խորհուրդ եմ տալիս, հարցազրույցները բան ոնց է, որ մենք լսում ենք, հենց մի անգամ լսում ենք, եղավ ու գնում ենք մեր գործերով ենք զբաղվում ինչ-որ տպավորությունների տակ։ Ես խորհուրդ եմ տալիս վերադառնալ մի հատ էլ լսել, մի հատ էլ զուտ բանի ասվածի, բացի տեքստից նաև ենթատեքստը եւ խորքը, ջանա, խորքը հասկանալու համար։ Ասում են, այս իշխանությունը ընտրությունները կեղծելու բարոյական ռեսուրս չունի։ Մի րոպե, եկեք մի հատ հասկանանք։ Այս ամենամեծ գնահատականն է մեր իշխանությանը, որովհետև ասում է, սրանք որ մեր նման անբարոյական չեն, որ ընտրություն կեղծեն։ Ճիշտ է ասում մարդը։ Կողմնակիցներն էլ տարածում են, այս իշխանությունը չունի բարոյական ռեսուրս, ընտրությունը։ Հա, ասում են, որ այս իշխանությունը անբարոյական չի, ոնց կար այս ինչ, մեր նման չի։ Ասում է, այդ թարգմանաբար նշանակում է, այս իշխանությունը հոմեր նման անբարոյական չի, որ բան անեն, տանեն ящикները փոխեն, չգիտեմ լցոնում անեն, այո, մենք ոչ թե այս իշխանությունը ընտրություններ կեղծելու բարոյական ռեսուրս չունի, որովհետև այս իշխանության բարոյականության մեջ ընտրություն կեղծելը չի մտնում, եւ այս իշխանությունը ընտրություն կեղծելու կարիք չունի, մի պարզ պատճառով, որտեղ մեզ ասում են կարճած են իշխանությանը, կարճած են, կարճած ելնեինք, մենք չենք նախաձեռնել այս արտահերթ ընտրությունները։ Ինչ դուք ձեր բանով հեղափոխություն էիք անելու, անեիք 7 ամիս, ոչ մեկ, ոչ դեմները, ոչ ըստ էության արգելք չի անեիք, բայց մենք իշխանությանը կարճած ենք, ինչ ենք ընտրություններ նշանակել։ Մենք նշանակել ենք, որտեղ մենք ընտրություն կեղծելու բարոյական ռեսուրս չունենք եւ ընտրություն կեղծելու կարիք չունենք, որտեղ մենք եկել ենք մեր իշխանության իմաստը էսա, որ ժողովուրդը պետքա լինի իշխանության, եւ ոչ թե մենք։ Եվ մենք ընտրություններին մասնակցում ենք ժողովրդին այդ հաղթելու շանսը տալու համար։ Թող ժողովուրդը որոշի։ Թող ժողովուրդը որոշի, որ ում ուզում ընտրի, ում ընտրի, մեզ համար օրենք է։ Եվ երբ որ ասում ենք, որ ժողովուրդը հաղթելու, նկատի չունենք միայն այն տարբերակը, որ մենք ընտրվենք։ Ով էլ ընտրվի, ընտրությունները չեն կեղծվելու։ Ես էլ եմ կարծում, որ մենք ենք ընտրվելու։ Ես չեմ էլ կասկածում, որ մենք ենք ընտրվելու, բայց ես ուզում եմ ուրիշ բան ասեմ։ Մենք ընտրությունները չենք կեղծում նրա համար, որովհետև գիտենք մենք ենք ընտրվելու։ Ալ մենք էլ չընտրվենք, մենք չենք կեղծելու ընտրությունները, ժողովուրդ ջան, ոչ տենց պարագա չկա, որ մենք կեղծենք ընտրությունները, չկա տենց բան։ Բայց նախկիններն էլ չեն ընտրվել։ Դե դա արդեն ես էլ եմ ասում, մենք եկել ենք, որ ժողովրդին իշխանությունը ապահովենք։ Եվ ես մեր բոլոր կողմնակիցներին կոչ եմ անում։ Եկեք դուրս գանք մեր պատյաններից։ Ինձնից սկսած, որովհետև ասենք ես ըստ էության հա մի մոմենտ դուրս է եկե մարզերում հանդիպումներ էի ունենում, բայց մայիսի 12-ի, ճիշտն ասած մայիսի 12-ից էինք որոշել, որ հանդիպումներ անենք այսպես Երևան քաղաքում, բայց իրադարձությունների պատճառով տեղի չունեցավ, բայց ինչու ենք այսօր մենք որոշել, որ ձեզ հետ հանդիպենք, որտեղ մինչև 3 այնուամենայնիվ մենք չենք գտնում այն ճիշտ բանաձևը, որով մենք կարող ենք ազնիվ, հպարտ, հստակ գալ ժողովրդի առաջ կանգնել եւ ասել ժողովուրդ, մենք այս հարցը լուծելու ենք հետեւյալ կերպ։ Եվ մենք այսօր նաեւ Գեղարքունիքի մարզ այցելության արդյունքներով
Նաև մեր զինվորականների հետ խորհրդակցելով մենք եկանք այդ բանաձևը 3 հրապարակեցինք։ Եվ այդ բանաձևի մեջ էլի եմ ասում, ոչ մի մեզ փորձում են անդադ ներկայացնել դավադիր։ Մենք գաղտնի պայմանավորվել ենք, ինչ ենք արել։ Ժորժ ջան, մենք ոչ մեկ այդ ոչ մի գաղտնի բան չենք պայմանավորվել։ Ոչ մի գաղտնի բան չենք պայմանավորվել։ Եթե պայմանավորված լինենք, այս ամեն ինչը չէր լինի։ Մենք ամեն ինչ արել ենք հրապարակային, նույնիսկ սխալն ենք մենք հրապարակային անում։ Եկեք ճիշտ հասկանանք իրար։ Նույնիսկ սխալը մենք մեր նույնիսկ սխալը չենք թաքցնում, բայց բոլոր այն դավադրությունները, որ մեզ վերագրվում են, դրանք կեղծիք են։ Եվ մենք այսօր պարզ հստակ ասում ենք, որ մենք սահմանային իրադրության հետ կապված այո ունենք բանաձև եւ այդ բանաձևը առաջարկում ենք միջազգային հանրությանը եւ Ադրբեջանին։ Այդ պատերազմի առաջին կետը հետեւյալն է, որ պատերազմի վերսկսումը մենք պետքա բացառենք եւ պետքա լուծենք խաղաղ ճանապարհով։ Ընդ որում դա տեղի է ունեցել Ադրբեջանի նաեւ հայտարարությունների վրա հիմնվելով, որովհետեւ մեր գնահատականը ուրիշ է եղել եւ ուրիշ է։ Իրանք ասում են, չէ, դուք այդ գնահատականի մեջ սխալվում եք։ Մենք ասում ենք, որ ձեր նպատակը պատերազմ հրահրելն է, իրանք ասում են, չէ, ինչ եք ասում, սա սահմանի հետ կապված, հեսա մենք քարտեզ ունենք, որ գիծը սենց է անցնում, մենք էլ քարտեզ ունենք, որ գիծը սենց է անցնում։ Եվ հետեւաբար, եթե սահմանի մեջ է հարցը, շատ լավ, ուրեմն եկեք երկուստեք հայելային զորքերը հետ քաշենք սահմանային գծից, տանենք մշտական տեղակայման վայրեր, թողան միջազգային դիտորդներ Ռուսաստանից կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից, համանախագահ երկրներից կանգնեն այդ կետերում։ Այսինքն մենք արձանագրենք, իրանք կանգնեն տեսնելու, որ զորքերը երկու կողմից չեն մտնելու, եւ մենք սկսենք տեսնենք քարտեզներով նայենք սահմանը որտեղով անցնում։ Ընդ որում համենայն դեպս սպասենք, պիտի գա, որովհետեւ ինչու պիտի մերժեն այս առաջարկը։ Ինչն է վատը այս առաջարկի մեջ։ Մերժելու համար պետք է նաև ասել, թե ինչն է վատը, ինչն է խնդրեմը։ Չկա ոչ մի խնդրեմ։ Եվ հետեւաբար ուզում եմ ասել, որ պետք չի այստեղ դավադրությունների մեջ ասում են վայ Ղարաբաղի հիմա էլ Ղարաբաղի հարց հետ են կապում։ Սահմանների դեմարկացիան էլի եմ ասում։ Սև լճի հատվածում մեր սահմանը որտեղով անցնում, դա ինչ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ։ Ղարաբաղի հարցը այլ հարց է, եւ Ղարաբաղի հարցի լուծման բանաձևը վերահաստատել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները վերջերս իրանց տարածած 3 հայտարարությունների մեջ։ Եվ ես ուզում եմ ասել, որ կա մի հետեւյալը, մեզ ուղված բոլոր դավադիր մեղադրանքները դրանք պարզ սուտ են ուղղակի։ Ամենաթարմ դեպքը, տեսակ, ես գիտեմ ինչքան եք դուք ալեկոծվել։ Ես գիտեմ, էլի, գիտեմ ինչքան է շատերի ճնշում բարձրացել է, շատերը ուրիշների սենց հարցակումներին եք ենթարկվել, թե ես ինչ եք անում, ինչ եք անում։ Այդ փաստաթուղթը հրապարակվեց։ Առաջի տողերը բացեր, մնացածը փակ է։ Ժորժ ջան, վերցրեք, գնացեք դուք ձեզ համար կարդացեք։ Ինչա գրած է։ Դուք ձեզ համար։ Լավ մի հատ էլ օբյեկտիվ մասնագետ հրավիրեք, ասեցիք, ես գրածի մեջ բան կա, թե չկա։ Ասում են, չէ, Հայաստանի սահմանի դեմարկացիա պետք չի։ Դա ամենամեծ վրիպումն է, ոնց կարելի է տենց բան ասել։ Այդ նույնն է այսօր պետական սահմանը միջազգայինորեն ճանաչված։ Նույնն է, թե միջնադարում Պարիսպներ, ոնց որ ասեին, Պարիս պետք չի։ Մեր ամրոցին Պարիս պետք չի։ Որտեւ այդ Պարիսպը շատ կայուն պաշտպանություն է նայում, ոչ երաշխիք։ Այսօր աշխարհում անվտանգության երաշխիք չկա, սիրելի հայրենակիցներ։ Մենք տեսնում ենք նույնիսկ այնպիսի հզոր պետությունները, ինչպիսին Ռուսաստանն են, ինչպիսին Միացյալ Նահանգները, անվտանգության ինչ մարտահրավերների առաջ են կանգնած։ 100% երաշխիք անվտանգության ոչ մի տեղ գոյություն չունի։ Բայց մենք գնում ենք այս ճանապարհով։ Եվ մենք գնում ենք ուրիշ հարց ենք դնում։ Մենք այսօր տեսնում ենք, որ այո, այսօր այս պայքարի բովանդակությունը իրականում կապ ունի այո Ղարաբաղյան շարժման հետ, որովհետև այսօրվա պայքարը նույնպիսի պայքար է հանուն ինքնիշխանության, հանուն պետականության, հանուն անկախության, հանուն քաղաքացիության։ Եվ այս պայքարի դիրքերը մենք չենք կարող լքել։ Չենք կարող ուղղակի լքել, բացառված է, մենք փախնող չենք։ Մենք նույնիսկ կախաղանից չենք փախնի։ Չէ, ես ասում եմ, որ եթե գիտեք ինչ եմ վստահ ասում, որտեղ գիտեմ, որ ոչ մի մարդասպան չի գասի, ես պատրաստ եմ կանգնել դատաստանի առաջ։
Ես գիտեմ, որ մենք բոլոր այն բաներում, ինչում մեզ մեղադրում են, այսպես ասած մահացու մեղքերում, սա չի նշանակում, որ մենք անթերի ենք, մենք ընդհանրապես մեղք չունենք, բայց ես խոսում եմ այն մեղքերի մասին, որը անհամատեղելի է քաղաքացի հայրենիքի զավակ լինելու հետ։ Մենք գիտենք, որ այդ բոլոր մեղքերում որևէ մեկը մեր մեղավորությունը չի կարող հիմնավորել, ապացուցել։ Եվ դուք նաև համոզված են, որ ինչ եք կանգնած մնացել, որովհետև ներքուստ դա իմացել եք, եթե նույնիսկ կոնկրետ փաստարկներ չեք իմացել։ Եվ այս արժեքն է, որ մեզ միավորում է։ Ուրիշ որևէ բան փողի վրա հիմնված լներ, բիզնեսի վրա հիմնված լներ, չգիտեմ, կոմպրոմատների վրա հիմնված լներ, ուրիշ որևէ պարագայում դա չէ դիմանա։ Մենակ արժեքների վրա հիմնված հարաբերությունը կարող է դիմանալ։ Չգիտեմ ինչ անհեթեթություններ են գրում են, որ բանա։ Վարչապետը բաների կոմպրոմատների դոսիեները հավաքել բանի իմ քայլը խմբակցության պատգամավորների վրա, որպեսզի չփլուզվի։ Ենթակառակը նրանք ում վրա դոսիե կարող են լինել, շատ լավ է թողեցին դուրս եկան։ Մենք դոսիեով աշխատող չենք, մեր հարաբերությունը արժեքի վրա է։ Մեր հարաբերությունը գաղափարի վրա է, մեր հարաբերությունը նպատակի վրա է, մեր հարաբերությունը ապագայի վրա է։ Այսօր ասում են, հա, բան են անում, ապագա կա, այո, ապագա կա, մի պայմանով, որ ապագան չի ընկնում երկնքից, ապագան ամենօրյա աշխատանք է ուզում, ամենօրյա նվիրում է ուզում, ապագան հետևողականություն է ուզում, ապագան ուզում է ամրություն, ապագան ուզում է, որ մենք չփախնենք մեր դիրքերից, մենք չենք փախնում, մենք կանգնելու ենք, ժողովուրդը կորոշի մենք իշխանություն ենք, մենք կլինենք իշխանություն, ժողովուրդը կորոշի, որ մենք ընդդիմություն ենք, մենք կլինենք ընդդիմություն, մենք մի քվեաթերթիկի ձայն չենք կեղծի, բոլորը գիտեն դրա մասին, որովհետև դա ասելով չի, դա երևում է մարդու անցած ճանապարհից, դա երևում է հայացքից, դա երևում է պատմությունից, մեր պատմությունից, մենք անթեթ չենք, բայց մենք այսօր գիտենք, որ մենք այսօր կանգնած ենք պետականություն ունենալու եւ մեր պետականությունը պաշտպանելու հրամայականի առաջ եւ մենք պետքա պաշտպանենք բոլոր ընտրական ընդհակառակը մենք պետքա պաշտպանենք եւ պաշտպանենք ընտրակեղծիքներից եւ մենք այդ ռեսուրսը ունենք բոլոր ընտրական տեղամասերում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները ներկայացուցիչները հանձնաժողովներում լայնորեն բանարակ ներկայացված են լինելու հանձնաժողովների նախագահների քարտուղարների մեծ մասը լինելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցություն դա այդ նախկինում ընդունված ընտրական օրենսգրքով է չմտածեք թե մենք մեզ համար օրենքներ ենք մենք ոչ մի բան չենք փոխել ոնց որ նախկինում օրենքը եղել է նույն ձևով այսօր ընտրական տեղամասների ճնշող մեծամասնության հանձնաժողովի նախագահները քարտուղարները լինելու են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկա եւ դա լավ է ոչ միայն մեզ այլև բոլորի համար որտեղ դա երաշխիք է որ ընտրությունները չեն կեղծվի հիշեք ընտրությունները կեղծվում են տեղամասերում առանց տեղամասի արդյունքը կեղծելու հնարավոր չի ընտրություն կեղծել եւ հետեւաբար բոլորիս ուշադրությունը ընտրական տեղամասեր հիմա ինչու պիտի մարդիկ մեզ ընտրեն կենտրոնականը գումարում այն թվերը որ իրան հաղորդում են ինչ թվեր հաղորդեն կենտրոնականը կգումարի եւ կստանա հիմա իրանք էլ չեն ստանում հիմա Excel ծրագիրն է ստանում այդ թիվը ինչու պետք է քաղաքացին մեզ ընտրի քաղաքացին մեզ պետք է ընտրի հետեւյալ պատճառով վերջին 3 տարիներին մենք հիմա մի քիչ այլ կերպ պահանջում ժողովուրդ բայց փաստը փաստ է սկսած բանակից վերջացած հանրակրթությունով այնքան բարեփոխումներ են կարել վերջացած տնտեսությունով այնքան բարեփոխումներ են կարել որ եթե վերջին 30 տարում այս վերջին 3 տարվա բարեփոխումների տեմպի 1/3-ը ապահովեր մենք այսօր որակապես ուրիշ երկիր կունենայինք դե չեմ ասում դե տեսեք իրականում մեր կառավարումը մենք մի տարի ամբողջական կառավարում ենք ունեցել դա 2019 թվականն է եւ հիմա գիտեք ես նոր եմ հասկանում փաստորեն 2019 թվականը մի տարի է որ բոլորը հիշում են բոլորը եւ բիզնեսը եւ քաղաքացիները եւ բոլորը հիշում են 2018 թվականի մայիսին եկել ենք իշխանության կիսատ որտեղ խորհրդարանական մեծամասնություն չենք ունեցել
Մինչև 2018 թվականի ավարտը պայքարել ենք խորհրդարանական մեծամասնության խարդավանքների դեմ։ 19 թիվը ամբողջական է եղել։ 20 թվականը սկսել ենք բարձր տեմպերով 9% տնտեսական աճով սկսել է կովիդը։ Կովիդին հաջորդել է պատերազմը։ Պատերազմից կարող ենք խուսափել։ Այո, կարող ենք ժողովուրդ խուսափել։ Բայց պետք է իրականացնենք այն բանաձևը, որը առաջարկել էր, որի մասին բարձրաձայնել էր Սերժ Սարգսյանը։ 7 շրջանները պիտի տայինք եւ պիտի տայինք նաեւ այն, ինչ որ ուզում էին։ Ինչ էին ուզում, Շուշի էին ուզում։ Եվ այդպես շարունակ Ղարաբաղ էին ուզում։ Հայաստան են ուզում, հիմա էլ Հայաստան են ուզում։ Եվ բայց մենք պիտի կանգնենք եւ ասենք, որ մենք չունենք Հայաստան որևէ մեկին տալու, չունենք։ Չունենք։ Եվ այստեղ ասում եմ, բայց այստեղ բոլոր հնարավորությունները կան այդ հարցը դիվանագիտական, խաղաղ առանց պատերազմի լուծելու։ Եվ մենք գնալու ենք այդ ճանապարհով։ Եվ մենք այո, նաև դրա համար մարդիկ պետք է քվեարկեն, որովհետև մեր ստրատեգիական նպատակը հետևյալն է։ Հայաստանի համար բացել խաղաղ զարգացման դարաշրջան։ Սա մենք որպես նպատակ ունենք։ Եվ մենք դա է պատճառը, որ մենք հարցերը չենք թաքցնում մեր ժողովրդից։ Մենք պետք է Հայաստանի շահերին համապատասխան լուծենք այդ, ինչպես ասում են, հասցեագրենք այդ մարտահրավերները եւ Հայաստանի համար բացենք խաղաղ զարգացման մի երկար դարաշրջան առանց պատերազմների, որովհետեւ մեր պատմությունը ցույց է տվել, երբ որ մեր երկիրը ինքը բաց կոմունիկացիաներ ունեցող երկիր է, ինքը թռիչքաձև զարգանում է։ Խորհրդային Հայաստանը այդ բացության շնորհիվ ու պատերազմից հետո 30 տարվա ընթացքում դարձավ արդյունաբերական մի թռիչքաձև զարգացող երկիր։ Այո, մեր նպատակը խաղաղ զարգացման դարաշրջանն է եւ մենք պետքա սրա վրա կենտրոնանանք, բայց նաեւ հասկանանք, որ խաղաղությունը մենակ մեզնից կախված չի։ Տեսնում եք ինչա կատարվում։ Այո, բայց մենք պետքա գտնենք ճանապարհ։ Այդ խաղաղությունը տարածաշրջանի օրակարգ դարձնելու, խաղաղ զարգացման դարաշրջանը օրակարգ դարձնելու եւ իրողություն դարձնելու մեր տարածաշրջանի եւ մեր հայրենիքի, Հայաստանի եւ Արցախի համար։ Եվ մենք պետքա ձգվենք այդ նպատակին։ Եվ այս ընտրության բայց պետքա արձանագրենք նաեւ, որ այս նպատակը կարող է իրագործել ինքնիշխան, սուվերեն, անկախ պետությունը։ Մեր պետականությունը ամենակարևոր արժեքն է, որ մենք ունենք, եւ մենք պետքա փայփայենք մեր պետականությունը։ Մենք ո՞նց պետքա փայփայենք մեր պետականությունը։ Առաջին հերթին որպես քաղաքացի ինքներս մեր առաջ պահանջ դնելով, հասկանում եք, մենք քաղաքացիական մեր դիրքը, տեսեք հիմա ոչ մեկ կներեք գուցե անհամեստ անհնչում, սեփական օրինակը բերեմ, հիմա ոնց որտեղ ոչ մեկ չի կա, անդիմությունն էլ ասում, հա դու չես թալանել, չես գողացել եւ, բայց ես ինչի չեմ, օրինակ ես ինչի կոռումպացված չեմ։ Ոչ թե նրա համար, որ մտածում են, վայ ինձ կբռնեն, ես կանեն, կամ օրենք ասեն, որովհետեւ դա ինքս եմ իմ ամենամեծ դատավորը։ Ինքս եմ իմ ամենամեծ դատախազը, իմ ամենամեծ քննիչը։ Սա պետք է լինի, օրինակ, երբ որ ասում ենք մեր պետությունը փայփայենք, առաջինը մի կարևոր բան կա։ Մենք որպես հարկ վճարող պետքա մեր բաները փոխենք։ Մեր վերաբերմունքը փոխենք։ Որովհետև հա մենք մտածում ենք լավ, ինչ որ մի հարկ թաքցնենք, 2000 դրամ ավել տանենք մեր տուն։ Այդ 2000 դրամը ժողովուրդ, մեր բարեկեցության մեջ ոչ մի բան չի փոխում։ Բայց եթե այդ 2000 դրամը ձևավորվում է պետական բյուջե, այդ դառնում է բոլորիս համար ճանապարհ։ Երեխաների համար դպրոց, բոլորիս համար հիվանդանոց, առողջապահություն, որովհետև անհատը մեզնից ոչ մեկը ինքը իր համար ճանապարհ չի ստեղծում։ Այդ 2000 դրամ մենք ոչ թե ուրիշին ենք տալիս, այլ մենք ինքներս մեզ ենք տալիս, որովհետև մենք չենք կարող դեպի մեր տունը տանող ճանապարհ կառուցենք։ Դեպի մեր գյուղ տանող ճանապարհ կառուցենք։ Դա մենք հավաքում ենք միտեղ եւ իրար հետ կառուցում ենք։ Դա այդ հարկը մենք ուրիշին չենք տալիս։ Դա մենք մեզ ենք տալիս։ Եվ այստեղից է գալ, սա անկյունակարային նշանակություն ունեցող հարց է, որպես հարկ վճարող մեր դիրքորոշումը եւ վերաբերմունքը պետքա փոխվի։ Այստեղից է սկսում պետությունը, երբ որ կա հարկ վճարող եւ երբ որ կա այդ հարկերը հավաքագրող եւ հարկերը բաշխող
եւ բոլորի անվտանգության եւ բարեկեցության համար ծախսող։ Սա անկյունակարային դրույթ է։ Ցավոք սրտի 30 տարի մենք այդքան էլ այս ընկալումը չենք ունեցել։ Եվ նորմալ է համարվել, որ կարանք դե մի քիչ էլ հարկ չվճարենք։ Ես սա չեմ ասում որպես քննադատություն։ Մենք պետք է մեր անցած պատմությունը ախտորոշենք եւ այդ պատմության հիման վրա անենք հետեւություններ։ Պարոն վարչապետ, որպես դավեր է, միշտ պատմությունը պետք մատնած է, այս դավերը Ես էլի ուզում եմ ասել, օրինակ ամենաշատը մեզ մեղադրում են այդ դատա իրավական, մեզ ամենաշատ տոված մեղադրանքներից մեկը թուլությունն է։ Բայց ես տենց որ մեղադրանքները ալնում, ես ասում եմ, չէ, այնտեղ ասի ես ոչ մի մեղադրանք չեմ բանանում, այսպես ասած արհամարում։ Ես այդ բոլոր մեղադրանքները ընդունում եմ եւ ինձնից ավել չէ Եղբայր, չէ, բացարձակ, ես ընդհակառակը, դուք առիթ տվեցիք, որ ես ինձ համար կարևոր Հա, էդ էլ են, չէ ասում, որ պայմանավորված է, որ Ժորժան, ես բացի ձեզնից ուրիշ ոչ մեկի հետ նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, բայց ո՞նց եք պատկերացնում Ես կներեք արտահայտության ես չէի ուզենա հազար անգամ ներողություն տենց բան ասեմ, բայց ես ոչ չեմ կարող Լևոն Տեր-Պետրոսյանի նման պահեմից երեք ասում է բանով ես ու Ռոբերտ Քոչյանը դե տենց զանգում ենք իրար բան չէ Էլի զանգեք, Ժողովուրդ, բայց չհասկացա, բայց այդ ամեն ինչը ես կներեք ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանին, ոչ Սերժ Սարգսյանին չեմ զանգում, բայց եթե զանգելու չեմ բացառում, որ իրավիճակը լինի կամ լիներ, որ զանգելու անհրաժեշտություն լիներ, բայց ես դա չի բանանի, չի թաքցնի, բայց մարտի մեկ, այդ բախում, այդ ինչ, այդ պատմություն, թող ոչ մի զոհ չպահանջվի, ավազակապետ, մոնղոլ թաթար, բա այդ ինչ է։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, ես համաձայն եմ, մենք ուղղակի բան Վարդանյանն էլ էստեղ ներկա է, դա մեր թերությունն էլ է, մեր առավելությունն է, մենք ասել ենք, որ վենդետա չի լինելու, եւ վենդետա չի եղել, բայց վենդետան արդարադատությունից ինչով է տարբերում, երբ որ կա կայացած ինստիտուտ, որը կայացնում է արդարադատություն։ Ես ես հետեւյալը ասեմ, ես չեմ կարծում, թող որևէ մեկը արդարությունից եւ արդարադատությունից փախնելու է։ Ոչ մեկ չի փախնելու, ժողովուրդ։ Բացառված է, չի փախնելու, բայց մյուսը կա։ Մենք ինչ որ խոստացել ենք, ես հեղափոխության հարթակից ասել եմ, վենդետա չի լինելու։ Մեր ամենամեծ ցավը եւ ամենամեծ խնդիրն է նա, որ մենք ինչ խոստացել ենք, մեր պահվածքի իմաստով արել ենք։ Որովհետեւ այսօր եթե ինստիտուտ չկա, պատժելը նշանակում է վենդետայի միջոցով պատժել։ Այդ նշանակում է ձեր առաջ ստանձնած պարտավորությունը չկատարել։ Բայց ես էլի եմ ասում, որ ոչ մեկ չի խուսափելու պատասխանատվությունից։ Բայց դրա համար մենք պետք է գնանք ինստիտուտների կայացման ճանապարհով եւ մենք գնում ենք ինստիտուտների կայացման ճանապարհով։ Արդարադատության հարցն է, այո, արդարադատության։ Դες դրա համար ինչ եմ ասում եմ նախ քաղաքական մակարդակում մենք մեր պատյաններից դուրս ենք գալիս։ Մենք չպետք է փակված մնանք, այո, մենք փակված մնացել ենք շատ երկար ժամանակ, որովհետև մենք ենք առաջին հերթին մեզ մեղադրել։ Մենք ենք առաջին հերթին մեզ մեղադրել, բա ինչ եղավ հիմա, որ մենք դուրս եկանք։ Ասեմ, որտեղ մենք մեր դատը արեցինք։ Ես էլի կրկնվում եմ, բայց էլի եմ ուզում ասեմ։ Չի ինձ համար ավելի խիստ դատավոր, քան ես ինքս եմ բացառվածավոր լինի։ Եվ այդ բոլոր մեղադրանքները ես ընդունել եմ,
բոլոր մեղադրանքները ձևակերպել եմ եւ ինքս ինձ իմ ներքին դատարանում ինձ դատել եմ այդ բոլոր մեղադրանքներով։ Որովհետեւ ընդ որում դա ամենադժվար դատն է, որովհետեւ ասում եմ ուրիշ հետ խոսալիս մի բան կարաս սեն ձևակերպես, մի բան այլ կերպ, մի բան թաքցնես, մի բան ճոխացնես, մի բան մեղմացնես, բայց ինքդ քեզ չես կարող խաբել։ Եվ ես այդ դատի արդյունքում ես եկել եմ եւ ասում եմ, այո, ես հավակնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին, որովհետեւ ես գիտեմ, որ ծառայել եմ ազնիվ ժողովրդին, մաքսիմումով եմ ծառայել ժողովրդին եւ ժողովուրդը ինչքան ուզենա, ես այդքան կծառայեմ ժողովրդին, այսքան։ Եթե կանցելնի կանոնակ սա տարանցի բազումաշիտ ինձ ասում ես նա ժամանակը չի, բայց Չէ, դրա սրա ժամանակը միշտ էլ կա։ Շնորհակալ եմ։ Մի հատ դուք եւ դուք հարց կտաք եւ կավարտենք։ Ուրեմն ինձ 94 իջում նա ուզում եմ մենք հաստատ պետություն Ադրբեջանի, երբ որ պայմանագիրը հիշեցին տնքում էր, ինչու Ադրբեջանը մի կապիտուլյացիոն պայմանագիր պարտադրեցինք եւ ինչու այդ ժամանակ Ղարաբաղի կապիտուլյացիոն պայմանագրի ընթացքում մի կարող էր լուծել Ղարաբաղի հարցը։ Ինչու մենք այդ պարտադրանքը չարեցինք, ով մեզ հանդարտ։ Դուք երևի ավելի ծանոթ եք այդ հարցին, ավելի տեղյակ եք, որովհետև երեկվա Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում էր, միշտ չի ասել երևույթի, ինչու 94-ին Հայաստանը չպարտադրեց որպես հաղթող կապիտուլյացիոն պայմանագրի կնքեին եւ մենք կարող ենք դա անել։ Մենք արդեն էլի վերապահվածություն ունենք։ Ամբողջ ցավը գալիս է 94-ից մինչև Դա հարցերից մեկն է եւ բանավեճերից մեկն է, որը տեղի է ունենում, բայց փաստն է, որ արդեն 96 թվին Լիսաբոնի գագաթաժողովում միջազգային հանրությունը արձանագրեց Հայաստանը ըստ մենակ մնաց, որովհետև Լիսաբոնի գագաթնաժողովում արձանագրվեց, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Գիտեք 94 թվին կարող էր այլ կերպ լինել, այլ թուղթ ստորագրվեց, քան ստորագրվել է։ Ես մի քիչ կդժվարանամ ասել, բայց մենք շատ ուշադրությունից վրիպել է, բայց 94 թվի զինադադարի հրադադարի պայմանագրից հետո եւս մի պայմանագիր է կնքվել, որը եղել է Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, որ մենք հրադադարը պահում ենք մինչև Ղարաբաղի հարցի բանակցային կարգավորումը, որը ըստ էության չի պահվել եւ չի իրականացվել, եւ այդտեղ իհարկե երևի հարցեր կան, բայց այդ հատվածի հետ կապված ես շատ մանրամասն չեմ կարող ասել, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել։ Օրինակ, երբ որ 97 թվականին, 97-98 թվականին Ղարաբաղը բանակցային process-ից դուրս թողնվեց, դա կոպտագույն եւ մեծագույն սխալ էր եւ պարտություն էր։ Որովհետեւ ես իմ կարծիքով անկյունակարային խնդիրներից մեկը դա էր, որովհետեւ եթե օրինակ միջև հիմա Ղարաբաղը լինել բանակցային սեղանի շուրջ, դա բոլորովին ուրիշ իրավիճակ կլիներ։ Բայց եւ ընդ որում 97-98 թվականին Հայաստանը կարող էր ուղղակի ասել չեմ բանակցում, ուղղակի չեմ բանակցում, որովհետեւ այդ ժամանակ Ադրբեջանը ոչ ուներ այդ ուժը, ոչ այդ թափը, որ փորձեր ռազմական ճանապարհով լուծի։ Այդ ժամանակ այդ հարցում Հայաստանը կարող էր իր կամքը առաջ մղել, եւ դա չի արվել, եւ չի արվել մի պարզ պատճառով։ Գիտեք 97-98 թվականին ինչ process-ներ էին Հայաստանում տեղի ունենում, եւ ոմանք Ղարաբաղին ըստ էության ստացվում է Ղարաբաղին բանակցային սեղանից դուրս թողելու գնով եկան իշխանության, լեգիտիմացրին իրանց իշխանությունը, որովհետեւ իրանց իշխանության լեգիտիմ լինելու վերաբերյալ շատ մեծ կասկածներ կար։ Գիտեք այդ հայտնի տեղեկանքի պատմությունը վերջին 10 տարում Հայաստանում բնակվելու եւ այլն եւ այլն։ Գործարք էր դա պարզ գործարք էր Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողնելու եւ Ռոբերտ Քոչարյանին 10 տարի Հայաստանի Հանրապետությունում բնակվելու վերաբերյալ տեղեկանք տալու մասին, որին հաջորդեցին ինչ իրադարձություններ, որին հաջորդեց հետեւյալ իրադարձությունը, հաջորդեց 99 թվականի
փաթեթը մեղրի տարածքների փոխանակման, որը այսօր հրապարակված է, այդ ամեն ինչը կա։ Նույն պատճառ եւ ես իմիջայլոց ես ասել եմ այս մասին։ Այսօր նկատել եք գնում են բան են անում 7 ամիս է մեզ ասում են դավաճան հողատու եւ այլն SNN գնում են ասում մենք բան կանենք մենք գյուղատնտեսության համար բան կապահովենք որակյալ սերմ կապահովենք չհասկացա բա ինչ եղավ այդ պատմությունը այդ դավաճանության բանի մասին հասկանում եք 7 ոչ մի բանի մասին չեն խոսել այս մարդիկ, խոսել են նրա մասին, որ դավաճան են սրանք հողատու են, կապիտուլյանտ են, հենց ընտրությունները նշանակվեց գնում են հավաքում են ժողովուրդ ջան, դե սերմացում կբերենք, սալարկեն կբերենք, դե գիտեք էլի բրինձը բաններ կա, է մոռացաք, բա ասեք Ղարաբաղի հարցում ինչ է, այդ ինչ 99 թվին այդ ինչ մեղրի եք փոխանակում, 7 ամիս ասում էին, վայ մեղրին տալիս է, Սյունիքը տալիս է, Միջանցքը տալիս է Դուք եք այդ փաստաթղթերը ձևակերպել, տվողը դուք եք, մենք երբեք մեղրի, միջանցք, այդպիսի հարցեր չենք քննարկել, որևէ մեկի հետ։ Եթե այդպիսի թեմա է եղել, մենք այսօր ասում են բանա, այսօր այո եղել է այդպիսի թեմա եղել է նաև նոյեմբերի 9-ի հայտարարության նախագծերից մեկում։ Թեմա է եղել 7 բանի գյուղերի վերադարձի վերաբերյալ։ Ես հստակ եւ դա կարող եմ ապացուցել, որտեղ անհրաժեշտ է։ Կարող եմ ապացուցել։ Ես ասել եմ բացառված այդպիսի թուղթ ես չեմ ստոր, ինչ ուզում ալինի, չեմ ստորագրի ես այդպիսի թուղթ։ Եվ դա հանվել է։ Հիմա ես դες ուրիշ ասեմ, դիլեմաներ կան։ Հիմա օրինակ, որ այդ թուղթը չստորագրեինք, ինչ տեղի կունենա։ Ամսին Հետապնայտա եւ մեր 30,000 բանակը կհայտնվեր շրջափակման մեջ Բայց ժողովուրդ ախր Հիմա ես բանը վարչապետի պաշտոնակատար եմ եւ ոչ աշխատանքային օր։ Լավ որ բանը հասել է եկել այստեղ, ուրեմն պետք է ասելիքը ասել միջև վերջ։ Էս ինչ որ տեղի է ունեցել դե ֆակտո դե յուրե իրանց բանակցածն է 30 տարվա։ Հասկանում եք, ես ի վերջո պետք է մենք հասկանանք թե չէ։ Իրանց բանակցածն է եւ ես սա կարող եմ ապացուցել եւ ես սրա մասին խոսել եմ։ Հրապարակած է եղբայր։ Հələ Ես ասում եմ առաջին անգամ եմ ասում, բայց այսօրվա դե յուրե իրողությունները իրանց բանակցածն է, միլիմետրի ճշգրտությամբ, հիմա ես կասեմ նաև, թե ինչի եմ այդպես մտածում, կհիմնավորեմ, կապացուցեմ, կարող է աշխարհագրությունը մի քիչ փոխված է, մի քիչ փոխված է, ծռված է, այո, այն ժամանակ ուրիշ աշխարհագրություն է, հիմա, բայց պրոպորցիայի մեջ ոչ մի բան չի փոխվել, հիմա էլի այսօր մի քանի անգամ ասել եմ, էլի պետք է ասեմ, Ես ազգային ժողովի ամբիոնից հայտարարում եմ նոյեմբերին, այդ ամենաէմոցիոնալ վիճակում հայտարարում եմ, ասում եմ Շուշիի հարցը միշտ ա եղել ժողովուրդ բանակցությունների մեջ եւ նույնիսկ արտաքին գործերի նախարարության մակարդակով հայտարարություն են անում, ասում են այդպեսի բան չի եղել, ինչ Շուշիի թեմա, Շուշիի հարց չի եղել, Շուշիի հարց չի եղել։ Հիմա այս վերջերս նորից հրապարակվեց մեղրի փոխանակման փաստաթուղթը։ Ինչ է այնտեղ գրած է, որ մեղրին հանձնվում է Ադրբեջանին, Լեռնային Ղարաբաղը ստորակետ, Շուշիի շրջանը ստորակետ, Լաչինի շրջանը հանձնվում են Հայաստանին։ Ես հիմա այդ փաստաթղթի բովանդակությունը չեմ քննարկում։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում ձևակերպմանը։ Լեռնային Ղարաբաղը ստորակետ, Շուշիի շրջանը ստորակետ, Լաչինի շրջանը Այսինքն Շուշիի շրջանը Լեռնային Ղարաբաղից առանձնացված է եւ դրված է Լաչինի հետ նույն շարքի մեջ
որպես ինչպես Վարդան Օսկանյանը, Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարար 99 կամ 2000 թվականին ասում էր դրված է օկուպացված տարածքների շարքում։ Հաջորդ փաստը ի վերջո քայլ ես բերեցի եւ ստիպեցի, որ Սերժ Սարգսյանը խոստովանի, որ այն ինչ որ ինքը ասում է, որ հանրաքվեով պետքա լուծվի Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, ինքը հարցազրույցներից մեկում վրիպում թույլ, այսինքն վրիպում չէ, ստիպված էր, օգտագործեց բնակչություն բառը, ես ասի դե եկեք հասկանանք ինչ է նշանակում այդ բնակչությունը։ Եվ իրանք խոստովանեցին, որ այդ բնակչությունը նշանակում է Ղարաբաղի հայ եւ ադրբեջանցի բնակչություն։ Հիմա 88 թվականին Ղարաբաղից դուրս է եկել 40,000 ադրբեջանցի։ Այդ 40 այս փաստ իրանց բանակցած փաստաթղթերում հղում է տրված մի փաստաթղթի, հետո այլ փաստաթղթի, հետո այլ փաստ։ Այդ հղումների հետևից որ գնում ես, տեսնում ես, որ իրավական բազա է ստեղծված, որ ներքին տեղահանված կամ փախստական համարվի ոչ միայն նա, որ դուրս է եկել այդ պահից այդտեղից, այլև նրա զավակը, հիմա այսօր Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը քանի հոգի է, ով կասի։ Իսկ ձեզ համար պարզ չի, որ այդ կետին հասնելուց Ադրբեջանը գալու էր ասելու էր 80,000 այն բնակչությունը կամ 120,000-ը։ Կամ որ այդ բնակչությունը հանրաքվեին մասնակցի պետքա բնակիչ լինի, որտեղ պետք է բնակվեր, պետքա բնակվեր Շուշիում, որտեղ նախկինում է բնակվել, պետքա բնակվեր Խոջալույում, պետքա բնակվեր այդ տեղերում, որը կազմում է տարածքի 25%-ը, հիմա ուղղակի տարածքի աշխարհագրությունն է փոխվել։ Հիմա այս բաները այդքան էլ լավ չի, որ սենց խոսում ենք, բայց արդեն ստիպված ենք խոսել։ Խոջալույի փոխարեն Հադրութա եւ այլն եւ այսպես շարունակ, այս պատերազմի արդյունքները իրանց բանակցածն են։ Մենք կռիվ ենք տվել այդ բանակցածի դեմ, ժողովուրդ։ Կռիվ ենք տվել, հուսահատ կռիվ, չեմ ոնց որ ասում եմ։ Ոնց որ ավարայրի ճակատամարտում ենք հուսահատ կռիվ տվենք, այսպես էլ ենքան։ Այսօր եկել են էլի եմ ասում, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիր ստորագրող քաղաքական ուժը մեզ ասում է դավաճ է։ Մենք գնացեք այդ պայմանագրերի, եթե այնտեղ ստորագրել, ինչ at որ ձեր կուսակցականներն են դավաճ, որ դաշնակցությունից են դավաճան չեն, որ քաղաքացիական պայմանագրից են դավաճան են։ Բա միջև այդ պայմանագիրը քանի է քառակուսի կիլոմետր է եղել Հայաստանը եւ ինչքանն են կորցրել։ Բա ինչի դավաճան չեն։ Այդ ոնց է իրանք դավաճան չեն, մենք դավաճան ենք։ Մի հատ էլ ես բան եմ ասում էլի, ժողովուրդ։ Եկեք բան չանենք։ Եկեք մեզ ասում են դավաճան, մենք նիփակ։ Եկեք, ոչ։ Մի վախեցեք այդ բառից։ Դավաճան, եկեք տենանք ով է դավաճանը, շատ լավ։ Հողատու, եկեք տենանք ով է հողատու։ Կապիտուլյանտ եկեք տենանք ով է կապիտուլյանտը։ Համեց։ Բայց այն մյուս տեղից ու շահում։ Բայց մենք մյուս ընկերներին հարգենք են սպասում ենք։ Հա? Որ Քոչարյանը կիվեցնում դրամոս։ Չէ, ստեղներ տեսեք, ստեղ նրբություն կա։ Այդ փաստաթղթերը իմիջիալոց շատ կարևոր նրբություն կա։ Ոչ թե Հայաստանն է մերժել, այլ Ադրբեջանը։ Ադրբեջանն է մերժել։ Եվ երեք Լևոն Տեր-Պետրոսյանը այս պարագայում շատ ճիշտ բան մեկնաբանություն արեց, ասեց, որովհետև իրանք չեն էլ ուզեցել լուծեն հարցը, իրանք ժամանակը տեսել են։ Իրանք տեսել են Հայաստանում ինչ է կատարվում։ 99 թվին, 2000 թվին, 2005 թվին, 2010 թվին, 2013 թվին, տեսել են ինչ է կատարվում։ Ասել են այնա դինամիկան մենք տեսնում ենք դեպի ուրական, ինչ ենք շտապում։ Եվ այն ժամանակա պատերազմը ծագել է այն ժամանակ ժողովուրդ։ Եվ օրինակ տեսել են, որ Հայաստանում տրամաբանություն է փոխվում։ Ոնց մի րոպե կարող է զարգանալ այս երկիրը։ Ոնց էս 2019 թիվ է եղել այս երկրում։ Կարող է զարգանալ, ոնց կարող է պետականությունը ուժեղանա։ Իհարկե։ Այո, այդ որ
Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ արդեն վերջին շրջանում պատերազմ չի սկսել։ Ինչու 2020 թվականին սկսել, որովհետեւ ասելա ոնց մի րոպե ժամանակ եւ տեսելա որ կարա 10 տարի էլ սպասի եւ դրանից մենակ կշահի։ Հիմա հասկացելա որ 5 տարի սպասի կարող է ուշ լինի արդեն։ Դա վես բաները ակնհայտ չի։ Եթե չենք հավատում, ասում եմ, եկեք գնանք տեսնենք 2018-ից 20 թիվը ինչ է արվել զինված ուժերի համար, նախկինում ինչ է արվել զինված ուժերի համար։ Բոլորն էլ եղել են, բոլորն էլ եղել են։ Եվ վերջին հարցը խնդրում եմ, էլի։ Ես 11 տարի Ամերիկայում ապրեցի, ստացա, որ այդտեղ օրենքը ամենակարևորն է պետությունը երկար ապրելու համար, հարստանալու համար։ Դուք 3 տարվա ընթացքում շատ բարի գտնվեցիք, երևի ձեր էությունն է բարի, ձեր ընկերներն էին բարի, պետք է շատ խիստ այդ հարցի դրվել, ամեն հարց, որպեսզի մեր երկիրը բարձրանար, ոտքի կանգնի։ Դա ուղղակի չգիտեմ կընդունեք թե չէ։ Կընդունեմ, բայց եթե կարելի արձագանքեմ, էլի, խնդրում եմ։ Տեսեք, այն ընկերները, որ ինձ հետ աշխատում են, իրանք կվկայեն, որ այն իմաստով, որ ասում եք բարի, ես ամենևին բարի չեմ։ Բացարձակ բարի չեմ։ Ես կարամ շատ դաժան լինեմ, կարամ շատ խիստ պատժեմ եւ այլն եւ այլն։ Բայց այդտեղ ուրիշ խնդիր կա։ Ես նաեւ քաղբանտարկյալ եմ եղել Հայաստանի Հանրապետությունում, հասկանում եք։ Ես քաղբանտարկյալ եմ եղել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես չեմ կարող իմ կենսագրությունը անարգել հրովարտակներով մարդկանց բանտ ուղարկելու եւ մարդկանց բանտից ազատելու միջոցով, հասկանում եք։ Ես իմ անցած քաղաքական ճանապարհը կանարգեմ, եթե ես այդպես վարվեմ։ Ես ուզում եմ, որ ինստիտուտ կայանա, եթե մեղավոր է մարդը, պատժվի, եթե անմեղ է, անկախ նրանից ես իրան սիրում եմ, թե ատում, մնա ազատության մեջ։ Սա շատ կարևոր բան է, որովհետև այդ պետության, դուք ասում եք օրենքը Ամերիկայում օրենքը ոչ թե նախագահի քմահաճույքով է գործում, այլ դատավորի քմահաճույքով է գործում, այդ քմահաճույք չի։ Եվ այնտեղ չկա բան, մեկը ասի, այս դատավորը կաշառք վերցրեց, հարց որոշեց, դատարանը որոշեց։ Ընդ որում այնտեղ էլ են անարդար դատավճիռներ լինում, ժողովուրդ։ Ասենք հայտնի փաստեր կան, որ մարդկանց ընդհանուր մահվան են դատապարտել, ի կատար են ածել դատավճիռը, հետո այս ԴՆԹ բան անալիզները ի հայտ են եկել, պարզվել է այդ մարդը անմեղ է։ Երկրորդ հարցը, գերիների հարցի վերաբերյալ դուք դատապարտված եք։ Ես գերիների հարցի 6 նոր գերիներ էլ կան։ Այո։ Արևանված, որ ասում են գերի։ Ես եկեք այդ հարցի վերաբերյալ շատ մանրամասն չասեմ, ասեմ միայն մի բան։ Ակնհայտ է, որ գերիների վերադարձը ժամանակի հարց է։ Գերիների վերադարձը ուղղակի Ադրբեջանը այդ Ինչ են ասում, որ պայմանավորվածություն ունեք ընտրություններից։ Ժողովուրդ ջան, ես ոնց եթե պայմանավորվածություն ընդհակառակը պետք էր այդ պայմանավորվածություն ունենալ ընտրություններից առաջ։ Ես չգիտեմ կարող է ուրիշները պայմանավորվածություն ունեն, որ լսի հանկարծ միջև ընտրությունը, բայց եթե պայմանավորվածություն ընդհակառակ ընտրություններից առաջ, օր առաջ, որ գան ասեմ, ժողովուրդ տեսակ այդ հարցը լուծեցի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես դրա համար եմ ասում, միշտ պետքա այդ ձևակերպումները կան, որ ասում են, սենց են ասում, այդ ձևակերպումների մեջ իրանց պատասխանները կան։ Եթե մի քիչ ուշադիր կարդանք, լսենք ինչ են ասում։ Արդեն եթե պայմանավորվածությունը ընդհակառակ ընտրություններից առաջ պետքա դա տեղի ունենա։ Ոչ թե պահել։ Հա? Դե ես պատասխանել եմ, այդ Իգնատ Մամյանի բանաստեղծությամբ պատասխանել եմ եւ կարծում եմ դա ճիշտ պատասխան է։ Շնորհակալ եմ։